Ներկայաց եք, ընտրեմ ձեր անուն ազգանուն հայրը։ Մուրադյան Հայկա Զարմենի։ Որտեղ եք բնակվում, պարոն Մուրադյան։ Քաղաք Երևան, Ադանա 10։ Աշխատում եք որտեղ։ ՍՊԱ-ի դրությամբ աշխատում եմ։ Լրություն։ Ինչպես։ ՍՊԱ-ի դրությամբ աշխատում եմ Նոր Քմարաշ Պուշկենտրոնում։ Որպես։ Հերթապարի անմատուկ։ Հերթապարի անմատուկ։ Վերակենտրոնացման մասը։ Տեղակ եք ինչ գործով եք հրավիրված օրենսդրության, որպես ՎԿ, խնդրում եմ հայտնել դատարանին, թե այս գործով անցնող անձանց որևէ մեկի ճանաչում եք, թե ոչ, նաև խնդրում եմ, եթե ճանաչում եք, ասեք։ Ճիշտ ասած, չէ։ Չէ, այս կողմից ոչ։ Նման պայմաններում ձեզ պարզաբանում եմ, որ որպես ՎԿ դատարան հրավիրված լինելով պարտավոր եք տալ բացառապես ճիշտ ցուցմունքներ գործի հանգամանքների շուրջ, ինչ որ ձեզ հայտնի է։ Նախազգուշացվում եք, որ դատարանում սուրբ ցուցմունք տալու կամ ցուցմունք տալուց հրաժարվելու համար կարող եք ենթարկվել քրեական պատասխանատվության։ Միաժամանակ պարզաբանում եմ, որ իրավունք ունեք ցուցմունք չտալ, եթե ողջամտորեն ենթադրում եք, որ ձեր կողմից տրված ցուցմունքը կարող է հետագայում օգտագործվել ձեր կամ ձեր մերձավոր ազգականների դեմ։ Պարզ է։ Ստորագրեք, որ նախազգուշացվեցիք։ Եկին Փոստանջան, խնդրեմ։ Հանգերական, եթե քույր կտակ հայտարարության տեսքով։ Մենք միշտ հետևել ենք այս գործընթացներում դատարանի ուշադրությունն ու հետևողականությունը անբաստանյալների մասնակցության վերաբերյալ եւ չեմ կարող մտաբերել դեպք, որ դատարանը անկյունակարային ինչ-որ հարցաքննության դեպքում թույլատրի անբաստանյալներին լքել նիստերի դահլիճից եւ առանց անբաստանյալների քննություն մեծ հաշվով իրականացնել հնարավոր չէ, եթե վերջիններս դատական նիստերի դահլիճից հեռացված չեն։ Անձինք միջնորդել են բժշկին բերել հարցաքննել դատարանում եւ վերջիններս ներկա չեն դատական նիստերի դահլիճում եւ հեռացված չեն։ Եթե դատարան նպատակահարմար կգտնի, վերջինների հրավիրի նոր հարցաքննությունը շարունակ։ Շատ լավ, ընդունում եմ դիտարկումը։ Արմեն Վիլյանը, Պավլիկ Պավլիկյանը խնդրեցին 1 րոպեով դուրս գալ, հավանաբար բնական կարիքներ ունեն։ Հիշել եւ նկարագրել, ինչպիսի վիճակում դուք առաջին անգամ տեսաք Գագիկ Մկրտչյանին։ Անկեղծ ասած, ենթադրում եմ, որ երևի թե առաջի հիվանդանոցում աշխատելու ժամանակ պետք է բարձր խնդրում։ Ենթադրում եմ, պետք չի դնել, ուղղակի բարձր։ Հա, ենթադրում եմ, որ առաջի հիվանդանոցում իմ աշխատանքի ժամանակահատվածում պետք է իրան տեսած լինեմ, բայց չեմ հիշում։ Ես այդ հիվանդին չեմ հիշում։ Դուք այդ օրը, դեպքի օրը հերթապահել եք եւ ինչքան ժամանակ եք հերթապահել, հետագայում ինչքան եք որ օրին եք հերթապահել։ Ես այդ պացիենտին քանով չեմ հիշում, ես ձեր հարցին չեմ կարող պատասխանել։ Այսի
Այսինքն չի տպավորվել կոնկրետ հիվանդության մեջ որը։ Չի տպավորվել։ Ընդհանրապես ձեր հիվանդանոց հրավեն այն վնասվածքով մարդիկ, դուք որպես ռեանիմատոլոգ առաջի բուժօգնություն նաև ցուցաբերող, շատ են լինում։ Հարցանում է գործից որևէ առաջություն չունի այլ հարց։ Այսինքն նա ստացել էր հրազենային վնասվածք և դա ձեր մեջ չտպավորվեց ոչ մի կերպ։ Միակ ամեն դեպքում առաջի հիվանդանոցում իմ աշխատանքի ընթացքում մեկը չի 10-ից ավել երևի կամ էլ ավելի շատ հիվանդներ ենք ունեցել հրազենային վնասվածքով, դրա համար կոնկրետ ոչ մեկ չի տպավորվել իմ աչքում։ Շատ լավ, երբ հրազենային վնասվածքով տեղափոխում են հիվանդանոց ռեանիմացիայի բաժանմունք վերակենդանացման։ Այդտեղ ոստիկանությունը հերթապահում է թե ոչ և այդ օրը հերթապահել է թե ոչ։ Նորից կարող եմ ասել, այդ օրվա մասին չեմ կարող որևէ բան ասել, քանի որ այդ օրը չեմ հիշում, իսկ ընդհանրապես ոստիկանությունը, երբ որ նմատիպ դեպքեր են գալիս, ընդունարանը հայտնում է ոստիկանությանը։ Անընդհատ ոստիկանությունը հիվանդանոցում չի գտնվում։ Համենայն դեպս, քանի դեռ ես այնտեղ աշխատում եմ, այդպես էր։ Հիմա ես այնտեղ չեմ աշխատում։ Դուք հուլիսի 17-ին 2016 թվականի հերթապահել եք, թե ոչ։ Հավանաբար, եթե ինձ կանչել են, ուրեմն այո, բայց կրկնում եմ, որ չեմ հիշում։ Իսկ եթե դուք հիմա ուսումնասիրեք հիվանդության պատմությունը, կարող է վերհիշեք։ Հնարավոր։ Եթե ես այնտեղ անձամբ գրառում արել եմ, կտեսնեմ ինչ եմ գրել, դրա գուցե վերհիշեմ։ Հարգելի դատարան, ես միջնորդում եմ, որպեսզի գրառումը տրամադրենք, որպեսզի կարողանա վերհիշի և պարզաբանումն էլ մեզ տրամադրի։ Հարցերը ավարտեք։ Այկազ Մուրադյան։ Բժիշկ, այդ օրը չեք հիշում, ասեցիք, ինչքան հասկացա։ Իսկ հաջորդ օրը, այն միս օրը, ասենք այդքան աղմուկ, այդքան ինֆորմացիա, դուք ձեր մեջ չշբանարեցիք, որ ում եք ընդունել, ինչ վնասվածքով, այսինքն ոչ միշտ է լինում տենց դեպքեր, սենց ասեմ, հաջորդ օրն էլ դուք չբանարեցիք, ձեր մեջ վերհիշեք։ Ատենց դեպքերը ասելով ինչ նկատի ունեք։ Հրազենային, ասենք, վնասվածքով հրազենային վնասվածքներ շատ է եղել։ Այսինքն, բայց այդ կոնկրետ դեպքը, ասենք, այդ հիվանդը չվերիշեցիք, որ այդ իրադարձությունը ամբողջ երկրով, աշխարհով մեկ, ասենք, ձեր մեջ չտպավորվեց։ Ես պացիենտներիս ու քաղաքականությունը իրենց անկախ եմ դիտում, այդ պատճառով չեմ կարող ասել, որ ես ինչ պացիենտա դրա հետ կապված է։ Իզես ոստիկան մոտիկացելա։ Եթե էլ եմ ասում, ես եմ այդ օրը եղել, հավանաբար մոտիկացած կլինի։ Ինչ հարցերա ձեզ տվել, հիշում եք։ Բացատրություն չեք տվել ոստիկանությունը։ Եթե ես եմ եղել այդ օրը, հավանաբար ինձ մոտիկացած կլինեմ, ես հավանաբար բացատրության տված կնեմ։ Ինչ եմ ասում հավանաբար, որովհետև մեր ռեանիմացիայում միաժամանակ երկու բժիշկ է հերթապահում։ Եվ ես եղել եմ երկրորդը, կրտսեր ռեանիմատոլոգն եմ եղել այդ տարիներին։ Ինչ ավակ ռեանիմատոլոգ հերթապահել, հիշեք։ Ես այդ օրը չեմ հիշում, եթե հիստորիան տակ, ուծ եվ հիշեմ։ Ավարտեցիք։ Չէ, մի հարց եմ ունեմ։ Տվյալ պահին է ոստիկան մոտիկացել ձեզ։ Հարգելի դատարան, ես չեմ ուզում անցատեմ։ Ես երկրորդ հարց ունեմ։ Երկրորդ հարցին ինչ է կարողությունը ներկայացնում։ Այդ րոպեին մոտիկացավ, նույն հարցը 5 անգամ հնչեց, ասես չեմ հիշում, միջի հիշելու պայմաններ։ Հարցը ինչ չմա նրա համար, որպեսզի երկրորդ հարցը նույնպես հնչի։ Առարկությունը ընդունվում է, հարցը լավ դերկնվում։ Հաջորդ օրը մոտիկացավ ոստիկան նույնպես։ Ես եթե այդ օրը չեմ հիշում, չեմ կարող ասեմ դրա հաջորդ օրը ինչ էր։ Դուք ընդհանրապես հիշողության խնդիր ունեք։ Ոչ մի հիշողության խնդիր չունեմ։ Լավ։ Հրիշյան, եթե դուք որպես ՎԿ-ի կարգավիճակով հրավիրված եք, ուրեմն պարզու բնական այդ օրը դուք եք հերթապահել, չէ՞, պատահ։ Չէ, եկեք ասեմ, Տիկին Խոստանջանի իրականացված հարցման հարցուկում, երբ որ պատասխանվել է, ոչ, պատասխանվել է, տրվել է, որ ընդհանուր առմամբ Գագիկ Մկրչյանի հետ այդ օրերի ընթացքում աշխատել են այս 5 կամ 6 անձին։
Բրիջիշ գրանի մատոլուկներ ասիչանները, վիրաբուժներ ասիչանները, և պարտադիր չէ, որ անձը ինձ կոնկրետ էտ օրը նրա ընդունման ժամանակ եղացին։ Այսինքն ընթացքում է 10 քանի օրերի ընթացքում, կոնկրետ պարոն Մուրադյանը շփում է ունեցել որպես բժիշկ։ Եվ մենք մի հարցի կապակցությամբ էինք հրավիրել։ Այո։ Եվ մենք հրավիրել էինք անձին մեկ հարցի կապակցությամբ, հարցաքննությունը շրջանակներից դուրս է գալիս, կոնկրետ Գագիկ Մկրտչյանի հետ շփում ունեցել է թե ոչ, խոսել է թե ոչ, նրա հետ կոնտակտ ունեցել է թե ոչ, խնդրում եմ հարցեր է շրջանակներում, դե քանի որ բժիշկան հակառակ պայմաններում դատարանը հարցեր կսկսի հանել։ Ոչ։ Բժիշկան, դե քանի որ դու չես հիշում, ինձ թվում է քեզ հարմար չի արդեն, չէ՞ հարցեր տալ, ինչ հետ մի ևնա չես հիշել։ Լավ, ինչ եք հիշում կպատասխանեմ։ Ես մի հարց։ Համեցեք։ Կարո՞ղ եք նշել, քանի օրը մեկեք դուք հերթապահել։ Եվ հերթապահում էիք այդ ժամանակ, գոնե դասը հիշեք, ձեր այդ ժամանակացույցը ինչպիսին է, քանի ժամը մեկ է, 24 ժամը մեկ է հերթապահում։ Ասեմ եպես, հուլիսին է, չէ դեպքերը։ Հուլիսի 17-ին ընդունվել է հիվանդը ձեր հիվանդը։ Հուլիսին ես միաժամանակ 2 ուշ կենտրոնում էի հերթապահում։ Գումարային ամիսը երևի թե 8 հերթապահություն է եղել, թե որից որ մասը որ հիվանդանում դժվանում է։ Լավ, հաշվի առնելով, որ ըստ էության ներած, եթե մեղադրանքի կողմը հարցեր ունի, տա, եթե ոչ անդրադառնանք միջնորդության։ Ագե դատան, ըստ էության այդ հարցադրումները կապված են հենց հիվանդության նկարագրի մեջ կատարված գրառումների հետ։ Քանի որ նաև բոլորիս կաչ հայտնի է, որ բժիշկները շատ սիրուն ձեռագրով են գրում, եւ տանք մեր բժիշկը արձանագրի, թե արդյոք այդ գրառումը չի կարգավորվել։ Ոչ, կողմ ենք։ Բարի, հաշվի առնելով, որ ըստ էության պահանջված փաստաթուղթը հրապարակվել է, բոլորին հասանելի է, ես ձեզ փոխանցում եմ հիվանդության պատմագիրը, մի հատ խնդրում եմ արագ թերթեք, ձեր ձեռագիրը հայտնաբերեք, նաև կվերիշեք, թե դուք որ օրերին եք գտնվել հերթապահություն։ Այն հարցին դատան, ես նոր հիշեցի, մենք Էդգար Սողոմոնյանի հարցակնությունը չավարտակ, նաև խնդրում եմ բացառեք, էլի։ Բացառած։ Միջոցներ ձեռնարկված են, ավելի կապված։ Ձեռագիրը շատ հեշտ հայտնաբերեք, մի հատ արագ թերթեք, որպեսզի ընդհանուր պատկերը ստանանք, միգուցե կարողանանք մեզ հետաքրքրող հավորոշակի հարցերին պատասխանել։ Մեկ էլ մի խնդիր կա, էջերը հերթականությամբ կպցված չեն։ Դե ոնց տվել են, ոնց տեսնում եմ իմ գրվածը, հետո տեսնում եմ մի բացակայողել եւ հաջորդ գրառումը ու լավ ինֆորմացիա։ Հիվանդանոց ինչպես որ տվել է, այդպես էլ ունի մոտ ամբողջությամբ որևէ բան փոփոխված չի։ Կարող է հետո առաջ դնել։ Հիշեցիք հիվանդին դեպքը, չգիտեմ։ Ես կարող եմ միայն
կարդալ են, ինչ որ գրել եմ, քանի որ չէ, կարդալ պետք չի, ինձ համար կարևորը որ դուք հիշեք, այստեղի տված ինֆորմացիան է իմ համար, ես այլ ինչ որ կողմնակի բան չեմ հիշում ուղղակի, լավ, այսինքն եթե նպատակարմար կլինի, մենք բարձրաձայնվի հասկանանք ինչի մասին է գրառումն, այո, խնդրեմ, լավ, ինչ գրառում եք կատարել, երկու բառով հրապարակ եք գրառումը կատարվել է ընդհանրանում, երբ որ ուրեմն ընդունանում է բերվել ոստիկանության կողմից հիվանդը հրազանային վնասվածքով ըստ հիվանդի խոսքերի, գիտակիցներ, գանգատները, վերքերի շրջանի ցավերից, որոնք նա նշել է, կատարված մեր միջոցառումները այդ թվում ցավազրկում, արունահոսության ժամանակավոր դադարեցում, երեկային մուտք, հեղուկներ և նախապատրաստումը, ապա տեղափոխումը վիրահատարան։ Այդ ձեր գրառումն է։ Այո, սա իմ գրառումն է։ Այսինքն կարող ենք եզրակացնել կամ արձանագրել ձեր գրառումից, որ հիվանդը ընդունվելու ձեղելակիտակից ինչ որ ինֆորմացիա է փոխանցել, ասել է, որ հրազանային վիրավորում է ստացել։ Այս ինֆորմացիան փոխանցել է, որ այլապես չէ։ Հիմա ըստեղության հիշեցիք հիվանդին, կարելի ասել։ Միգուցե էլի, չգիտեմ, հիշեցիք։ Իսկ հետագա օրերին կոնտակտ, միատ խնդրում եմ նաև տեսակ, ունեցել եք, չեք ունեցել, գրառում կատարել եք։ Հիմա գրառում ամսի 19-ին գտա։ Ինչ է գրառված։ 20-ից գտնեմ։ Ամսի 19-ին դեպորայքային քնի վիճակում է հիվանդը եղել, ինչ է հետ կապված, հնարավոր ինֆորմացիա չէր կարող տալ։ Հետագա